Մեկ իրեք Раз. Սաղ կոմպից ավրամեն։ Նսի արմացրակ համատ։ Դա չեմ կարող մտածեմ։ HTML դեռ Սենց ավելի լավ է, մի կոմպոտ կանենք կպրծնենք։ Ապես տեով ես չեմ լսում դրոց։ Տեով կլսեմ։ Սա չես խոսում։ Ստեով կխոսում։ Բայց այն չի գալի ինձ քեզանից իրական։ Խոսա։ Իմ մոտից էլ է տարօրինակ ձեներ գալիս։ Արդեն երկու բառ ասա էլի։ Երկու խոսք ձեր մասին։ Հա, մենք ձենը մեր մոտ ուսման նորմալ թե չէ։ Ես հացը մոտներեք։ Անուշ։ Բարեախորժակ։ Դա ձենը պետք է մաքսիմիզացնենք, բայց Մաքսիմիզացրուց է։ Ինչ էին Amazon։ Հա։ Չէ։ Այ բարթաճս դուս։ Բայց էլ չգաս։ Բարի ժամանակ։ Ըստ այդմ ժողովուրդ ջան, բացատրի որ մենք նախանձում ենք իրան, որ չենք կարող ցել ենք ու եթենք։ Так, info, submission, summary, ուր խնդիրները թե բացացում էի։ Քանի որ այս կոնտեստը մեր համարել էր նոր, ոնց նկատեցիք, մենք էլ ասոբը ոչ մի բան չենք գրել։ Ինչը։ Միքում չվերանացել Թեստերը բարձր ամենակարևորը։ Այո։ Ամենակարևորը։ Չորրորդ տեստը։ Так։ Մենք լուծել ենք 6 հատ խնդիր, մի երկու հատի վրա գաղափար ունենք, այսօր արագ կանցնենք խնդիրների վրով, տենց շատ չենք լրվի, պրինցիպի, որոնք լուծել էինք տենց դժվար չէին, բայց որոնք չենք լուծել դժվար էին։ Լավ կրուտ չէ։ Խնդիր A կուբը օկտաէդր ասում է հաշվեք n չափանի այս պատկերի մեջ քանի հատ կուբիկ կա։ Պետք է պրոստը օրինաչափությունը գտնել։ Դենց այս խնդիրը լիքը մարդ լուծել է 2D-ում, այսինքն sense ոնց որ պրոյեկտ եք իրան բանի վրա, դրա տախտակի վրա, ու նայեք ամեն սլոյում քանի հատ բան կա։ Պրինցիպի սա լուծել է ինչ է։ Հա։ Ով չէ լուծել այս խնդիրը։ Չէ, ամսվեր չէ։ Long սարքի։ Long իմիտերը 13 հատ Unsigned long սարքել եք։ Չէ, չէ, մոտ long-ով անցա։ Միշինը։ Իդեան հա, հետեւյալն է, որ կարող ինչ-որ տեղեր ինտերես թողը դրա համար վարիաբլացիա։ Բոլոր տեղեր, даже ֆորում։ Даже ինտվինը long։ Okay, բայց կարիք կա քննարկելու մի հատ, հա, ասելու։ Իրան այսպես ոնց որ նայում են, ինչեւ ես այս կոնկրետ չեմ նայել։ Ոնց ասեցի, ասես պրոյեկտը կոպրետ։ Հեսա կասեմ, լավ թող հարցության վրա նայել։ Հա, եկեք ասեցի մոտ երկու հարցան համար դիտարկենք, այսինքն ոնց որ երաչափ չի շատանում, այն մենակ ոնց որ մի շերտը շատան, է, մենակ է մեջտերի շերտը էս դեպքում։ Ինքը սկզբից մի հատ է, հետո սենց բանը խաչ է ոնց որ դառնում, հետո մի քիչ ավելի արդեն մեջտերի բանն է ստացվում, երրորդ նկարի մեջտերի շերտը, ու դեն շարունակ։
որ դի գրում ես ստացվում է sense մի բան։ Ես պրոստը ասենք նկարելով գնում էի ու տենում էի թե թվերը ոնց են մեծանում։ Առաջինից երկրորդ 4 հատ կուբիկ է շատանում, երկրորդից երրորդ շատանում է 8 հատ կուբիկ, երրորդից 4 շատանում է 12 հատ կուբիկ, այսինքն ընդհանուր բանաձևը sense մի բան է, A0-ն, այսինքն 0-ականը 1 է, մի հատ կուբիկ է, A9 հավասար է A-1 գումարած 4 բանը 4 անգամ i։ Այսինքն ոնց որ գումարվում է 4 ու 12, 16 ամենքան, այսինքն դա ռեկուրենտ տարածությունը որ գնենք, բանաձևային տենց է։ A-1 գումարած 4i։ Այդտենց բաներ։ Հա, մեջտեղի հա կներես որ մի բան ասեմ, հիմա ինչով է մեզ դա օգնում է խնդիրը լուծելու։ Եթե մի այդպես շերտի համար հաշվենք, նայ, ինքը իրականում ինչ է։ Մեջտեղում մի հատ մեծ շերտ է, օրինակ այդ երաչափ բանի հարցան շերտն է ու հետո իր վրա մի շերտ պակասելով դրվում են։ Այսինքն պատասխանը հիմա ոնց որ 2 հատ 0-ական, հետո 2 հատ 1-ական, 2 հատ 3-ական ու մի հատ էլ այնական վերջում գումարած։ Այդ սաղի գումարները այդպես հաշվում եք։ Տպում եք ու 17-րդ տեստը չի անցնում։ Ու լավ է դա բանը։ Պարզ էր։ Անջախ հետաքրքիր է, էլի կներես նայեմ էլ չի անցել 17-րդ տեստը։ Պետք է նայեմ ձեր։ Не надо. Կոդը չեմ նայեմ լավ։ Ես կփակեմ։ Ուժեղ փակիր։ Հենց այդ է իմաստը։ Time limit եք ստացել ժողովուրդ։ Էդի ground answer-ը չի։ Ես recursive եք գրել։ Ամեն անգամ նորից սաղի համար հաշվում էի։ Կներես չեմ կարա չանեմ։ Պետք է արժեք վրա արժեքները հաշվում եք, պետք է հիշեք, ոչ թե ամեն անգամ նորից հաշվեք, sense ստացվում է 100-ի խաբանը, 100-ի քառակուսի։ Պետք է պրոստը ոնց որ այն-ի համար հաշվում եք այդ բանաձևը, այն մեծի համար։ Նախորդներն էլ հիշեք։ Я проигнорировала. Արեք recursive ժողովուրդ, recursive-ը լավ բան է։ Չէ, recursive պետք չէ, պետք է պրոստը հիշել, դա recursive-ն չէր պետք մեկը time limit-էր։ Պես recursive վրա։ Այդ առիթով անցնենք խնդիր համար B-ին։ Խնդիր համար B-ն, ասպր ձեզ ես մեծ string եմ տալի, մեջը թվեր են, գծիկներ ու պարաբելներ, թիվը նշանակում է i-բուբենի տառը, գծիկը նշանակում է i-բուբենը ոնց որ հաջորդ տառին է կասնում, պարաբելը նշանակում է պարաբել։ Ինչ որ պետք անել, պետք է պրոստը թվերը կարդալ, գումարել a տառին, անել 1 ու գծիկները պարաբելների հետ բանանել։ Ոնց որ գծիկն նշանակում է բառի մեջ, պարաբելը առանձին բառ է։ Հա։ Պարաբելը տպում է։ Անեն մեկի բայը չի դուրս դեպի Ինչի բահը։ Այն որ գումարես 1, Որովհետև 1-ից է սկսում ստեղ։ որ այն գումարես 1 բեկը գնաս, դա գումար, ոնց որ 1 անես որ 0-ական համակարգ, հա։ Հա։ Այստեղ դրել եմ։ 1-ից 26-ականը 0-ից 25-ական ենք բերում, որ այն գումարը ճիշտ տառեր ստանանք։ Էդ էլ տենց ժողովուրդ ջան։ C brackets։ Ասում է ձեզ տալիս եմ սկոբիչները последовательность, ամենաքիչ հնարավոր փակագծերը ավելացնելով ստացեք ճիշտ սկոբիչները последовательность։ Այս սկոբիչների последовательность-ի խնդիրը արդեն բավականին ծեծված է, ոնց եք անում։ Մի հատ ստեյք եք պահում, ամեն անգամ երբ որ բացվող փակագից եք տենում մեջը ավելացնում եք, երբ որ փակվող փակագից եք տենում մեջից հանում եք։ Հիմա երբ ձեր մոտ սկոբիչների последовательность չի, եթե ինչ որ պահի փակում եք ու ոչ մի բացած բան չկա, այդ ժամանակ ամենադեմից ավելացնում եք մի հատ բացվող փակագից ու ամենավերջում եթե ինչ որ բացվածներ կան, որ չեք փակել, փակվող փակագից։ Կանամ սրա համար դաժե կոդը ցույց տամ, հեշտ հարմար ձեզ համար։ Ես կոդը գրած run-ին տանում, Դա undefined variable-ը երևի ունեցա։ Stay մարդիկ անում են stack-ով, ես անում եմ diff-ով, որովհետև diff-ով ինչ չգիտեմ, ավելի հարմար էր։ Ու եթե s-ին բացվողը ++ diff, else -- diff, եթե diff-ը փոքր է 0-ից, մի հատ start-ը ոնց որ string-ի դեմից չես կարող ավելացնել, բայց start-ը string եմ պահել, էլի։ Start-ին գումարել եմ բացվող փակագից, հա? Տարբերությունը բացվողների ու փակվողների։ ++ diff, result-ին վերագրում եմ start + s ու քանի հատ որ պետք է փակեմ դեռ փակում եմ։ Այսքան բան, հեշտ հարմար ձեզ համար։ Դալշը։ Ուժեղայք արմանոզորով չի։ Մի ամաչացրու խնդրում եմ։ D sign։ Ես ասեմ, էլ։ Так,
Ահա, այսօր խնդիրներ։ Դեն Լավ, կատակը մի կողմ, ժողովուրդ ջան, ոչ եմ տալիս է բանը, ունեք սինուսի ֆունկցիան, ինչպես նկարում է։ Հեսա։ Պետք է դες տալիս է ինչ-որ ինտերվալ AB, որը կարող լինի կամայական տեղ, պետք է գտնել այդ AB ինտերվալում սինուսոիդի գծած մակերեսը։ Մակերեսը հաշվում եք ոնց որ դա x-երի առանցքի մեկ էլ այս ֆունկցիայի արանքի տարածքը։ Հիմա ոնց էսի պետք է անել ու կարելի անել։ Նախ սինուս ով է զզվում ինտեգրալներից սկսեն դիտել։ Իսկ ինտեգրալների մասին, ինտեգրալը դա, եթե մենք ֆունկցիայի համար ինչ-որ պատրեզակով ինտեգրալ ենք հաշվում, դա մակերեսն է հաշվում։ Այդ ֆունկցիան, հենց այս մակերեսն է, այսինքն եթե վերցնենք սինուսը, ինչ-որ AB ինտերվալի վրա իրան ինտեգրենք, մենք կստանանք պատկերի մակերեսը։ Բայց դեռ կա նշանային ուղղությամբ։ Այո։ Ինքը բան անում, այն x-ի որը ներքև այդ մակերեսը բացասականով է հաշվում, որը վերևը դրական է հաշվում։ Այսինքն կամայական ինտերվալի վրա որ հաշվեք սխալ կստանանք։ Հիմա ինչ անենք, որ տենց բաներից խուսափենք։ Կամ պետք է դեպքերով քննարկել, ես մի հատ sense իդեա կառաջարկեմ, նայեք։ Եթե ունենք ինչ-որ A-ից B ինտերվալ, նախ սինուսը ինչով է լավ, սինուսը պարբերական ֆունկցիա է։ Պարբերական ֆունկցիան Periodic ֆունկցիա, որ f սինուսի դեպքում ոնց է, որ սինուս x + 2p-ին նույնիսկ սինուս x-ն է։ Ճիշտ է, ջեթվակի ամենամեծ։ Եթե նայեք այս կտորը որ կա, այս կտորի համար, եթե մենք հաշվենք մակերեսը ինտեգրալով, իսկ սինուս ինտեգրալը դա պրոստը մինուս կոսինուս x-ն է, չէ՞ ոնց որ, թե կարելի է, այսինքն լինելու է ոնց որ կոսինուս b մինուս կոսինուս a կամ կոսինուս a մինուս կոսինուս b քանեական չի, լավ։ Հիմա նայեք, այս ինտերվալի համար հենց որ էսի 2p ինտերվալը, ստա մակերեսը 0 է։ Եթե վերցնենք այս ինտերվալը, p ինտերվալը, ամեն p ինտերվալի համար մակերեսը 2 է։ Okay։ Եթե այս ինտերվալը գծիկը ստեղ չլներ այստեղ, այս մակերեսների կողմը կլներ 4, բայց եթե ուղիղ ինտեգրալային ձևով հաշվենք, կստանանք 0, որտեղ +2 մինուս 2 տալու է 0։ Իսկ իվայքյան կներեք, հալո, հանգեր կլիպասն։ Կովազդային է։ Մի կեժամ 40 րոպեից։ Կներեք, վերևներիցին։ Սուս վերևի շենքերի։ Ունի մասնով։ Հիմա դրա համար ինչ կարող անենք, նայեք, եթե եկեք ասած բան դիտարկենք, ոնց է կարելի ենթադրենք, բայց պետք է ոչ թե AB, ինչ-որ AB հատվածի համար հաշվել, այլ ինչ-որ 0-ից A հատվածի համար հաշվել։ 0-ից A հատվածի համար հաշվելուց կարելի է 0-ից կապրած սկսում է պարբերությունը, խիամ 0-ն ընտրում, նայեք, 0-ից ամեն p1, էդի 2 մակերես ավելացում։ Համաձայն եք, ոնց որ ֆիքսում ենք A-ն, օրինակ հիմա A-ս տեղը, ամը քանի հատ այս p1-ը տեղավորվում է, այդքան 2 հատ 2 հատ մաղվում է մակերեսին, վերջում մնում է մի հատ փոքր կտոր։ Փոքր կտոր ասելով p-ից փոքր կտոր, որտեղ արդեն նշանափոխություն չկա, քանի որ նշանափոխությունը ամեն p1 է լինում։ Այսինքն հիմա մեր p-ից փոքր կտոր, որի համար կարանք ինտեգրալային ձևով արդեն մակերեսը հաշվենք, այդ կոսինուս b մինուս կոսինուս i-ը։ Բայց շատ կարևոր է, որ այդ կոսինուս b մինուս կոսինուս i պահը աբսով անել, այսինքն մոդուլով վերցնել, որտեղ կարելի լինի բացասականը, որ պատասխանի բացասական բան չգումարվի։ Okay, այսինքն կարելի է շատ հեշտ հաշվել սինուսոիդի մակերեսը 0-ից ինչ-որ a ինտերվալի համար։ Հիմա այդ իմանալով ոնց կարանք լուծել կամայական AB ինտերվալի համար։ Նայեք, եթե AB ինտերվալը ամբողջությամբ դրական է, կարանք հաշվենք մակերեսը մինչև b-ն ու 0 կամ դրական, էլի, իսկ անել մենեն 0-ից մեծ կամ հավասար է։ Այդ դեպքում կարանք հաշվենք մակերեսը 0-ից b ու հանենք մակերեսը 0-ից a։ Չէ՞, բան այսինքն ինձ թվում է բանա տրիվիալ է։ Եթե բան ալինում ինտերվալը ամբողջությամբ բացասական կտորվում է, այդ վաղ կարանք ինտերվալը շրջենք, ոնց որ i ու b-ի նշանները սարքենք, ոնց որ մի հատ մինուսով բազմապատկենք, որ իրանք դառնան դրական։ Ասոբը կապ չունի, չէ՞, իրանք ձախի վրա են թե աչի վրա են, ոնց որ -4-ից -3 դրի մակերեսն է, -3-ից -4։ Ես անձամբ, եթե կարող ասենք բերեմ լուծված կոնցեպտ գնացեք բերեմ։ Հա, այսա կոդը ցույց կտանք, այդ մի հատ if-ը, ու պարզապես պետք է շրջելուց հիշել մի հատ կարևոր բան, որ եթե -a-ն փոքր է -b-ից, ապա a-ն մեծ է b-ից։ Okay, այսինքն որ -a-ը ինտերվալը շրջում եք, պետք է անում տեղերով փոխեք կամ հակառակ ձևով անեք։ Մեկ էլ մյուս դեպքում մի հատ հետ կգնաս էլի բան նկարին։ Եթե դժվար չի։
Մերսի։ Եթե ինտերվալը այսպես լինի, այսինքն համ դրական, համ բացասական, 0-ից մինչև բացասական առանձին ենք հաշվում, 0-ից դրական առանձին գումարում ենք իրար։ Էլի մեր նույն ֆունկցիան օգտագործելու։ Հիմա մեր կոդը բացես այդ Բայց մի հատ ուրիշ բան էլ կարաս անես, դու կարաս ուղղակի պլյուս ինչ-որ 2 պի գումարես անգամ կա, երկուսն էլ սարքես դրական։ Էլի տարբերակ է, ճիշտ ես ասում, այդ էլ է լավ տարբերակ։ Առանց դրական։ Կնեք ճիշտապես, то есть ներքևինը ուղղակի դրական են դարձում, Եթե -i-ը ինչ-որ b-ը, որտեղ անբացասականաբեն դրական, -i 0-ն ես առանձին հաշվում ֆունկցիայով, դու հակառակը կոդը Можно. Այսի ֆունկցիան է, որը բան է անում։ Այս պին ստանալու հայտնի ձևը ատան 1 անգամ 4, արկ տանգես 1-ը էդի բանը պի 4-ն է, որտեղ տանգեսը պի 4-ում 1 է, անգամ 4-ը սարքում է իրան պի։ Հիմա այս արյան հաշվում է 0-ից մինչև destination բանը, քանի որ սկզբի թվերը ինտերին, այս դրա համար ինթով է ֆունկցիաս ընտրում, է տեղական չի։ Այսի պրոստը մի հատ ստուգմա, որ եթե 0-ականի համար 0 միանգամից վերադարձնի, վերցնում ստարտը, Elden long double-ը type է խարած, էլի, դա նավսյակի ճշտության համար long double-ով եմ արել։ Ու կողքից պատասխանը, քանի դեռ start plus pin desti մեջ տեղավորվում է, այսինքն մի պի կտոր կա, պատասխանին 2 եմ գումարում, դա 2 կետ է, 2 կետ 0-ի ուրիշ գրելաձև է։ Այսինքն փակալով չէ, որ իմանանք։ Այդ դեստը մեր մոտ այդ բանին է։ Դեստը ծայրակետն է։ Ու ստարտին պի գումարում եմ, դες քանի կարամ պիեր դնեմ, դնում եմ, սա կարելի ինչ-որ բաժանումով անել, թիթից ձևերով անել, բայց չափել, հա, բայց ոնց որ դաբլ ձևեր է կարելի գրել, սենց եմ գրել, դաբլների հետ ես ինչքան կարամ ուզում եմ քիչ աշխատեմ, իրաց ճշտություններից հեռու մնամ, էլի, ես դաբլների ճշտություն Հա, այդ էի ասում, դի compile error 2 կետ է, նույն 2 կետ 0-ն է, C++-ի feature-ը հաշվեք։ Ու վերջի կտորը հեսա, նայեք destination, այսինքն հիմա մնացել է start dest կտոր, որը ուժը pitch-ի իր մեջ չի տեղավորվում, pitch փոքր։ Ու իր սկզբնակետի ու այդ ընթացքում ես արդեն գիտեմ, որ նշանափոխություն չի լինելու, այսինքն կարամ հանգիստ մակերեսը հաշվեմ ինտեգրալային բանաձևով։ Հացի կարող կոմոդ տեր սխալ լինում, էլի, բայց ինչ-որ փոքր կտորն Possibility Ուստեղ կարևոր է, որ մի բան էլ ասեմ, apps-ի հետ կապված, apps-ը աշխատում է բանը ամբողջաթիվ բաների համար ճիշտ։ Եթե double փոխանցեք apps-ին ինքը integer կամ long է վերադարձնելու։ Դրա համար օգտագործում ենք f-apps։ Հիմա օքեյ Ես ժամանակին f-apps-ը վերադարձնում աշխատում է double-ների, float-ների, long double-ների համար։ Apps-ը աշխատում է inter, shorter, long։ Ու դե ինչ որ ասվեց բառերով, գրածակոդով։ Հիմա եթե այս երկու, եթե այսինքն դեպքն է, որ անբացասականաբեն դրական է, վերցնում եմ արյան առաջինի համար գումարում երկրորդի համար, այստեղ էլի apps եմ անում իրան։ Ու հենց որ երկուսն են բացասական են, նշանները փոխում եմ ու swap եմ անում։ Okay։ Ունդեղ էլ սա չաշխատող կոդ է։ Titties comment։ Titties կոդը invest։ Ինչա։ Կոդից կոդը։ Spotlight անենք։ Այլ մեծ switch դուր հանգստանա շարքի։ Հա, կյանքից բոլորիս մոտ էլ կյանքում մի անգամ լավ կոդ ստացվում է։ Հիմա տեսօր այդ օրը չէ, կոմոդ այդ օրն է։ Եկեք բոլորս ճանաչենք, Մարիա ու Գառնիկն են։ Ահա, Մարիա ու Գառնիկը Շաքեն է։ Հա, Շաքեն։ Ու Արամը։ Ու Մարիան։ Fancy։ X2-ը բաժանած MPI-ը որն է։ MyPy էլի։ Use math defines, okay։ Դες կարելի է։ Հա, սիմաթում մտած բան կա, մտի include card կա, հենց define-ս անում գալի տոպկոմա մեջ։ Այքոլա։ Просто sense include վերև անես։ Դրան դե գրած է if def։ Շատ ճիշտ ես։ Կազմա որ բան ֆիզմատում են օլիմպիական գրել էլի։ Այ հերագրի seal, okay։ Սիլը դեպքեր կլորաստանն է։ Ադուշի լավ էլ կոդ է, ինչ ճիշտ է, լավ էլ տող է։ Ինտեգրալն է։ Արդարա։ Մի հատ հասկանամ։ Դավայ։ Version 2 կետ համար ինչ։ Դա վերջի պատասխան հաշվել էր իմ մոտ։ Ինտեգրալն է որոշում։ Բանն էր էլի, դա այդ b ինտերվալի համար մի հատ արյան հաշվում b հանվում արյան i համար։ Այդ b ինտերվալը հաշվելու համար հաշվում եմ մակերեսը b-ի համար, 0-ից b ու 0-ից a հանում եմ իրարից։
Որ քորոր քեսեր քիչ լինեն։ Հաջորդ խնդրի համար մենք ունենք հատուկ հրավիրված հյուր Գերմանիայից։ Մեր Գերմանիայի գիտնականները բարձել են։ Գերմանիայի գիտնականները բարձել են։ Այս խնդիրը Պերեբորով լուծվում է։ Արդարության համար նշեմ, որ ես ասացի, որ կարելի է Պերեբոր անել, պրեկար կանել, բայց Այո, դու այդ Պերեբորը չես ասում։ Ես այդ Պերեբորն եմ ասել, էլ մի կռիվ տան այդպես։ Խնդրեմ, Դու սովաշ չէիր, դու չուզեցիր թափով գրես գնաս հացուտես։ ահա, ցավոք, այո։ Արդարության համար նշենք, բայց որ դու էլ խնդիրի սկզբանե սխալ հասկացա։ Արդարության համար, հա։ Վերջ։ Վարդան ջան, screen share-ը մենք անջատում ենք, մի հատ։ Բայց ինչի համար։ Ճիշտ է, մենք կարենք քո կոդը պրոստը բացենք, դու խոսեր։ Սպասիլա, բացում։ Պրոստը անասուն կոդը էլի շատ երկար, բայց սաղի մաստերն է, խնդիրը ինչ էր, ասում է Մի քիչ բան, մոտի տասնես։ Այս մի րոպե, սպասի ջոկեմանոցն է անում։ Դա լիքը կույր մարդիկ կան, նավի տրամաբանական, օլիմպիական այն ծրագրավորողը։ Ու մի քիչ հերոին։ Հիմա սենց ասեմ, ինչ էր ասում, ասում էր մենք աղյուսակային տաբլից N ու կանոն ենք։ Օրո, լինում է, մեր մոտից էլ է։ Ալո, լսում եք։ Հա։ Ասում է N ու կանոն ենք, N հատ թիմ իրար հետ խաղում է առաջնություն, ֆուտբոլի նման էլի, մի հատ իրանց դաշտում, մի հատ ձեր։ Ու ասում է այս N-ի համար պիտի հետևել հարցին պատասխանեն, քանի հնարավոր ձևով կարային իրար հետ նենց խաղային, որ առաջի տեղ ընկած մարդը, վերջի տեղ ընկած մարդու միավորների տարբերությունը լինի կայից մեծ։ Իչա չկա, հաղթողին դիմա մի միավոր։ Այսինքն սենց ինչ-որ տաբլիցա կարայինք ունենենք, 0-1-0-1 սենց ինչ-որ բան, որը նշանակում է, որ առաջի մարդը իրա դաշտում ինքը իր հետ չի խաղացել, միավոր չի տարել, հա։ Երկրորդին կրել է, երրորդին կրվել է, ու տենց շարունակ։ Ու ոբշեմ, այս մատրիքսը ինչ-որ ձև լծված է։ Հիմա թվերը ինչ էին ասում։ N-ը ասում էր մաքսիմում կարա 6 լինի, կան կարա մաքսիմում 9 լինի։ Ես Պերեբորի հոտառում թող ձեր բարձրացնի։ Այդ մի անգամից Պերեբորի հոտա գալիս, պրոստը Պերեբորել կա, ես սենց բան որոշեցի անեմ։ Հիմա եթե ես փորձեմ պրոստը այս աղյուսակային տաբլիքսան Պերեբոր անեմ, իմ մոտ ինչ ալնել, այստեղ 30 հատ խաղա չէ ստացվում։ Այսինքն 2-ի 30 աստիճան ես պիտի Պերեբոր անեմ։ Այսի մոտավոր միլիարդ է։ Հիմա դրա տեղը ես սենց մի հատ բան արեցի, ասեցի, այս ոչ թե Պերեբոր անեմ 0-ներով 1-երով, այլ Պերեբոր անեմ 0-1-երով։ Հա, ճիշտ, նու 36, 30 չէ, ոնց որ ճիշտ է։ Դե համար 36-ը դե համար չարեց։ Մենք կորցրեցինք քեզ։ Ալո։ Հա։ 0-1-2-ի պահը լսեցիք։ Ահա։ Չէ։ Հա։ Ես 0-1-ի տեղը 0-1-2-ով Պերեբոր անենք։ Պերեբոր անեմ։ Ինչի համար 0 նշանակում է ես պարտվել եմ երկու խաղներ, մեկը նշանակում է մի հատը կրել եմ, մի հատը կրվել եմ։ Երկուսն էլ նշանակում է երկուսն էլ ես եմ կրել։ Հիմա սրա լավը որն է, որ ես երբ որ J-ին Պերեբոր եմ անում, ես էլ J ինչը պիտի Պերեբոր անեմ, որտեղ ես միանշանակ գիտեմ պատասխանը ինչ է։ Ես ոչ թե 2-ի 30 աստիճան եմ Պերեբոր անում, այլ ես Պերեբոր եմ անում 3-ի 15 աստիճան, որը գետը 14 միլիոն է։ Ոնց կես։ Ու ստեղ ուղղակի մի հատիկ նյուանս կա։ Այսինքն ես միշտ ստանում եմ մի հատ sense stupidity vidի մատրիցա, հա, որտեղ սկզբում գրած է 0, հետո 1-2-0, օրինակ։ Ստեղ 0 է գրած ունելու, ստեղ գրած չի լինելու ոչ բան, ու ստեղ էլ մի րոպե կներեք մի վարքյան, ստեղ գրած։ Հա, ստեղ մատրիցա պետք է որ ստացվի, չէ՞։ Դիագոնալի մատրիցա է։ Դիագոնալի ներքև ոչ մի բան չենք նայում, հետաքրքիր չի։ Ու դրա լավը որն է, որ ես ոչ թե 30 հատ ինչ որ բան ստեղ պիտի լցնեմ, հա, այլ պիտի 15 հատ լցնեմ։ Ես էլ ուղղակի սահմանի մատրիցա էլի, հետո բան։ Այդ նշանակում է առաջինը ինչ դեմ քանի արդյունքը հավաքել։ Կամ ինքը 0 հատ է հավաքել, կամ մի հատ է հավաքել, այսինքն մարդը մի հատ են գրել, որտեղ երկու դաշտում է խաղում են, կամ 1-2-ը գրել է, մյուսը 0 հատ գրել։ Если это нормально 2-ը, ապա նշանակում է J-ին հաղթելով, մետա J-ի։ Մետա J-ին 9 գրվել է։ Հա։ Դրա լավ է, որ
Կեսն ես մենակ պերեբորանում մատրիցի։ Exactly կենդե 236 չէր աստիճան։ Ստե 15-ը դառնում։ Կեսն ես նայում։ 39-ն է։ Երկու անգամ գրել եմ, մի անգամ ես դիտես, որ ժին-ին երկու անգամ գրվել է։ Ոչ թե կեսն նայենք, այնտեղ Անկյունագիծը քեզ պետք չի, դրա համար 5-5-յա դա։ Անկյունագիծը պետք չի։ Like Ես դրա համար ինչ եմ արել, մի հատ sense recursive ֆունկցիա եմ գրել, որը ստանում է հիմա իմ տիկուշի բանը, ոնց որ մատրիցը, թե ինչ ստենդինգներ ունեմ 0-ով 1-երով, հիմա որ մեկի համար եմ ուզում լցնեմ, որ տողի համար եմ ուզում հաղթանակ պարտությունները լցնեմ, սկզբնական n-ը որ կարի բնականաբար չփոխանցեք, անու answer-ը։ Ոսում եթե ես վերջինն եմ լցնում, վերջինի համար արդեն, то есть վերջինի համար նայ ժողովուրդ, վերջի մասնակիցի համար ես էլ ոչ մի բան չպիտի չլրացնեմ, ոչ մի բան պերեբոր չպիտի անեմ, որովհետև նախորդ ունեցած state-ով ես կարամ ասեմ ինչ վիճակում է ինքը հիմա գտնվում։ Հիմա ես վերցնում եմ ուղղակի այդ միավորներն եմ կազմում, ասում եմ եթե i-ին հավասար է 0, այդ նշանակում է j-րդ է կրել, եթե հավասարը 1 նշանակում է մի հատ նիչ, ոչ մի հատ ես եմ կրել, մի հատ ինքն է կրվել, ու հակառակ դեպքում այդ նշանակում է ես եմ կրել։ Ստե ուղղակի մի հատիկ նյուանս կա, որ պերեբորի ժամանակ, քանի որ ես աշխատում եմ 0-1-2-ով, նիչյաների այդ այսպես ասած նիչյաների քանակությունը պետք է 2-ով բազմապատկել, որովհետև ոնց որ կարևոր է ես իրամ առաջինը կարա իր դաշտում կրի, երկրորդը իր դաշտում կամ առաջինը կրի երկրորդի դաշտում, երկրորդը առաջինի դաշտում։ Ու պրինցիպի վсё այդքան է։ Ու վերջում գումարը, չէ՞։ Ու վերջում քանի որ կարող ես թեթև time limit տար, Ես իրականում sense եմ գրել։ Բայց չպիտի time limit, որ խելոք ձևով անեմ, չպիտի time limit տա։ Հա, նո էսի sense 0-ով չի գրվել էլի իհարկե, չէ՞, Կոդ եմ գրել, որ կոդ գրի, հա։ Հա, դա է բանը, մեր մեմորիզացիայից որ այդքան խոսում ենք, դա է։ Որ պրոստը կոդով այդ ամեն ինչը տպել է, причем հաստատ sense vector-ի ձևով տպել է։ Ու հետո պրոստը copy paste արել ֆայլից իր մոտ։ Բայց ես չեմ գրել, ես sense բան եմ գրել նայեք։ Solve-ը իմ մոտ առանցին ֆունկցիա է, այստեղ ինչ պիտի գրեի answer։ Ես աշխատացրել եմ, ինքը իմ համար սկսել է տպել։ Այստեղ copy paste եմ արել հետո։ Բայց իմաստը հետևալն էր, ավելի ձեռնատու է ոչ թե պերեբորանալ 0-1-երով, այլ 0-1-2-ով, ու չմոռանալ, որ պիտի ուղղակի այդ մեկերի տարբերակում բազմապատկես 2-ով հնարավոր դեպքերը, որովհետև կարևոր է հերթականությունը։ Ես իր մոտ եմ գրել ինքը իմ մոտ, թե հակառակը։ Բայց առանց այս պրեկալկել պիտի անցնի, պրոստը կարելի է ստեղ ինչ-որ օպտիմիզացիաներ անել, բայց քանի որ ես անդադում եմ Հա, պրեկալ всегда в помощь։ Ես բանը, մի բան ասեմ, մեր մոտ ինչտեղ սխալ գնացել, մենք մի քիչ սխալ ենք հասկացել, խնդիրը սխալ է գնացել։ Մենք հասկացել ենք նախ սկզբից, որ ոչ թե խաղերի քանակը այդպիսի result-ների քանակը ինչքան է, ու result-ների քանակն ենք պերեբորանել, որը պրոստը տենց պետք է գտնել այն թիվ, որտեղ անունը կստրի թամը մեկ քանի հատ կրել, ու դաս քանակը տպել, ու այսինքն այս որ բանանես ինտերնետում չէ, այս տախտակն ենք մենք պերեբորենք անում ստամոպես տախտակը, բարթանա ճիշտ կարան այս տախտակն է պերեբորանել։ Հետո այս որ հասկացան որ սխալ բան ենք պերեբորանում, որովհետև մի քանի տարբեր խաղերի կարա նույն տախտակը համապատասխանի, ստիպած պետք է սկսես հաշվել թե նույն տախտակը քանի տարբեր դեպքերում կարա ստացվի բանման, ու դա դու դե մի հատ էլ ես խելը։ Էլան ծխել չվերադարձ։ Դավայ։ Այդ մոմենտը որ ասացինք, պետք է շատ լինել է երկուսը բազմապատկել, որ այդ ամենավերջին մոմենտը որ վերջում մի հատ է բազմապատկում երկուսով։ Հա, Ինչի բար, հա։ Հասկացա որ այդ երկուսը մեր երբ որ մենք իժին է հաղթում ու ժին պարտվում է այդ։ Չէ, նայ, այդ երկուսը նրա համար է, որ Նիչյանը հենց որ մի հատ ոնց որ ես ու դու ենք ֆուտբոլ խաղում, մի հատ ես եմ կրում, մի հատը դու ես կրում, ամեն մեկը երկու բան անում, չէ, հանդիպում։ Հիմա ես կարամ իմ դաշտում կրեմ, դու քո դաշտում։ Այդ վաղ երկուսը մի հատ հաղթանակ ունեն, կամ ես քո դաշտում եմ կրել, դու իմ դաշտում ես կրել։ Դրանք տարբեր առաջնության արդյունքներ են։ Իրանք առաջնության քանակները փոխվում են։ Դրա համար մի տեղ էլ անգամ երկուս ենք անում, որ այդ անգամ երկուսը որ անում ենք, այդ դեպքի համար ենք մենակ անում։ Հենց որ երկուսս եմ մի հատ ենք կրել, էլի, որ հաշվի առնենք այդ որտեղ այդ դեպքը երկու հատ է պետք է հասկանալ։ Երկուսը ոնց է տարբերվում, ինչ որ ես քեզ հաղթում ու պարտվում։
Տապես տաբլիցաները տարբերվում են։ Միտեղ win-win-ա գրած, միտեղ lose-lose։ Դե win lose տե է գրած, ոնց որ պատկերացրեմ մի հատ win տե է գրած, մի հատ lose տե է գրած։ Միտեղ տե lose է գրած, տե win է գրած։ Տարբեր են։ Այդ դեպքում մենք միտեղ կոնսեն գրելուց էս Մենք չենք գրում, մենք քանակներն ենք հաշվում։ Մի հատ որ կոդը բաց է, ոչ ոք կոդում մենք այդ 1-0-1-երով ենք կառուցում, 0-1-2-ներով։ Հա, դաշտերի գաղափարը ոնց որ հանում ենք, որովհետև մեր մոտ 0-1-2-ներ չի բխում ով ամ դաշտում գրել։ Բայց դրա համար մենք պետք է նաև հաշվի առնենք, որ այսօր մարդը մի հատ ենք գրել, այդ դաշտերի ֆակտորը, դրա համար մի տեղ առանձին փոփոխական ենք պահում, տե երկուսը, որ ամեն տես մի հատ գրածների համար պատասխանների քանակը կրկնապատկվում է։ Որովհետև լրիվ նույն բանը հենց որ մի հատ ես եմ գրել, մի հատ դու ես գրել, ես իմ դաշտում գրել, դու քո դաշտում, այդ լրիվ ուրիշ արդյունք է, հենց որ ես քո դաշտում գրել, դու իմ դաշտում ես գրել, լրիվ ուրիշ արդյունք է։ Չնայած որ սա թվերը կան համակարգ։ Դրա համար ամեն մի տես 1-1-երի համար երկուսով բազմապատկում պատասխանները երկու անգամ շատ ասում։ Так, խնդիր համար F, ժողովուրդ ջան։ Ջոկ։ Մի քիչ արագ-արագ կանցնենք, որովհետև ես մի 25 րոպեից պիտի դուրս գամ։ Pardon մի։ Խնդիր համար F, կարդացի, հասկացա ոնց է պետք գրել, բայց երբեք ես այս խնդիրը չեմ գրի, որովհետև տհաճ երկրաչափությունն է շատ։ Խի։ Նայեք, ժողովուրդ։ Ձեզ ասում եմ, ասենց չէ տարածության մեջ եք, ստե մի հատ լազեր ունեք, որը որ պետք է գցեք ինչ-որ կետի վրա, ու սենց լիքը ինչ-որ պատեր կան այս տարածության մեջ, պատերն են ինչ-որ ադրեզկներ են։ Ասում եմ, պատերից մենակ մեկի վրա կարաք հայելի դնեք։ Հայելին է зеркальное отображение է տալիս։ Ու ասում ասեք հնարավոր է միտեղ հայելի դնելով գցել ակետից բեկետ լազերը, թե հնարավոր չի։ Ոնց է սենց խնդիրները вообще լուծում։ Չեք լուծում։ Որ լազարը հատվածի եզրակետի վրա։ Undefined behavior չի, ստեղ հատուկ ասում է, որ ура? Ага. Препятствием является весь отрезок, включая его концы. Если ասենք կողքից հանգնում, դա ուրա։ Հետ։ Ինչ հանգիստ ձայնով ասում։ Օրենքով շարունակի։ Մեջով։ Ոնց որ Ապա, դեմի որ ես այս պատի այստեղը լույս գցեմ։ Հետ չի գա, աշտիս, եթե հայելին։ Էդի ոնց որ բանը, չէ։ Ոնց որ պատի եթե սենց է, ոնց որ ստերից գալիս է սենց է գնում։ Եթե սենց գալիս է, ոնց որ անկինը, որ նենց գնում։ Հաշտի հայլի կողմը փառած։ Հակամտածը հայլի կողից մտ։ Սենց ասեմ, եթե խնդիրը գրես, հասցնես այն կետին, որ կամը նենց է, կամը նենց, մի հատ wrong answer ես ստանալու լավագույն դեպքում փոխելու ես նենց անցնելու է։ Չգիտեմ, չեմ փորձել նյութական կետ հայելիների վրա լազեր գցեմ, ինչ ճիշտն է, չեմ կարող ասեմ ոնց է պատահում։ Նյութական կետ հայելիների վրա նյութական կետ լազեր։ Նյութական կետ լազեր գցեմ։ Չեմ կարող։ Երկչափ տարածություն է պետք։ Չեմ բոլե, որ չունեմ երկչափ տարածություն։ Ցավոք։ В общем, ոնց է կանում սենց խնդիրները։ Մի հատ պետք է սենց դες թուղթու գրիչ, մեկ էլ լիքը հավես, որ բան անեք, ոնց որ A, B կետերը լինի, հա, ունեիր։ Ալո։ Միջը պսրա։ Չէ։ Պետք է բան անեք, ոնց որ A-ից որ A, B կետերի, եթե A-ից B պետք է գցեք լազերով ու ուզում եք, որ հայելուց ադբիտ լինի, մենակ մի կետի վրա կարաք գցեք, որ ադբիտ լինի կամ ոչ է կարաք գցեք։ Դրա համար պետք է մի հատ դնել, գծի հավասարումներով դուրս բերել, որտեղ պետք է ընկնի, չէ, պատը, որ ընկնում է պատի վրա հանգում է։ Պիտի գտնեք այդ որ անկյունն է ու որ ուղղով է ինքը գալի ընկնում վրան։ Հետո քանի որ ձեր մոտ բաների քանակը 500 է, դա դե օմեգա անում։ Նու օմեգ չի, օ 2.5 ժամ է, մինչև այդ ամեն ինչը դուրս բերեք, բայց ծրագրի համար օմեգա։ Ստանում եք երկու հատված կոդից, ասած որ մեկ այդ A կետն է միացնում հայլում, մի հատիկ էլ ենք ու պիտի պերեբոր անեք, հա, արդեն։ Ոնց որ մնացած հատվածների բանանավաստեք, n քառակուսի է ու մի n-ի 5-աշճանի զահլ է։ Ложим սպասի մի հատ էլ արեք բան ասեմ, այստեղ կարող է նենց դուրս գա, որ պարտադիր չի տենց սա օրենքներով իմանալ, որ անկենտակ երևի կարելի է երկու ծերը ադրեսակի, պրոստը բինարնի voice-ով փորձել եթե գտնել։ Հա, դա էլ կարա լինի։
Բինարնի պոիսկան է, ես հայելու վրա որ կետը պիտի գցեք բանի վրա, որ b-ի վրա անգնի։ Որտեղ ինքը կամ բայց այն կողմը անգնելու կամ այն կողմը անգնելու։ Հա, մատեմ սիրողների համար այդ։ Բայց էդի ոնց ենք ստուգելու այն ճիշտ է դրանից չէ։ Դե պետք է հաշվենք ճիշտ է։ Հա։ B կետը տեղադրում ես այդ քո ստացած ուղղի հավասարման մեջ, եթե 0 է, վրան է, եթե բացասական է ներքև է, եթե դրական է վերև է։ Խնդիր համար G կա վլոժնի ատրեստի, այս խնդիրը ոչ մեկ չի գրե դաժե ռեալ կոնտեստի ժամանակ, իսկ ռեալ կոնտեստի ժամանակ բավականին լուրջ դիաձաներ են մասնակցել, դենց ես դաժե չեմ էլ նայել չեմ ուզում։ Եթե ինչ-որ մեկը նայել է, հարց ունի կամ գաղափար ունի, եկեք սենց вообще չլուծված խնդիրը, որ մենք էլ ինձ չունենք, քննարկենք, եթե մարդկանց մոտ նայել են հարց կա, այդ բարակը։ նայել եք հարց կա։ Մալացի, մերսի ձեզ։ Ժողովուրդ ինքս սենց մի դաժան բան է նկարագրում, ինչ-որ ասում է, հա, ես 20 րոպեից պիտի գնամ։ Ոբշեմ, ասում է 2 հատ եմ տալի, իրենք կավ լոժնի են, եթե իրանց կարաս ինչ-որ մեկը կայով երկարացնես ու մյուսը ընգնի մեջը, ու պտի ինձ ինչ-որ թիվ գտնեիր, որ չգիտեմ ինչ թիվ է։ Խնդիր համար հաշ, Арифметическая прогрессия. Арифметическая прогрессия. Ասում է պիտի հաշվեիք շանսը, որ n թվերից կազմված աճող հաջորդականությունը մեջից մինչև n թվերից, որ 3 հատ թիվ ընտրեք, իրանք թվաբանական պրոգրեսիա կկազմեին։ Այս հաշը ձեր մոտով է լուծում։ Ով էլ կասկածեր։ Ես հաշը շանքի վրա էի ստավք են դնում։ Մաթում է։ Շատ ես սիրում եմ, որ խնդիրը 5 տողով է լուծվում։ Հա, չէ, ինքը մտածես, 15 տողից կարճ լուծում սրա համար չգտավ։ Երկար է։ Ոբշեմ ինչեր պետք է ստեղանել, պետք է գտնել, ոչմ ձեզ տալիս է n, այդ n թվերից պետք է 3 հատ թիվ ընտրեիք ու հաշվեիք շանսը, որ ինքը թվաբանական պրոգրեսիա է։ Նախ ինքը տեղ չեր անում long-long-ի մեջ, պետք էր գրել կամ Python-ով կամ Java-ով, թե գրել ես long-long-ի մեջ։ Long-long-ի մեջ տղակետը բանը բաժանել եմ նոր եմ բաժակակետ։ Ես հավես չունեի, գրեցի Java-ով, կարելի է long-long-ի մեջ տեղանել փաստորեն, ու ոնց եք հաշվում այդ թվերի քանակը։ Նախ հաշվում եք բոլոր հնարավոր եռյակների քանակը, ոնց եք այդ հաշվում, ընտրում եք բոլոր հնարավոր եռյակները n անգամ n-1 անգամ n-2 6-րդ բանով, n անգամ n-1 անգամ n-2 բաժանացվեց, այդ ձեզ տալիս է 6-ի 3-ի ֆակտորիալ։ 3-ի ֆակտորիալը, աճող եռյակներն է տալիս, հետո պետք է հաշվել թվաբանական պրոգրեսիաները։ Ոնց եք հաշվում թվաբանական պրոգրեսիաները, ֆիքսում եք առաջի ու վերջի թիվը, այդ ձեզ արեց n անգամ n-1 կես։ Ու եթե առաջի ու վերջի թվերի տարբերությունը զույգ է, մեջտեղի թիվ կարաք ընտրեք միարժեքորեն, եթե կենտ է, вообще չէ կարա ընտրեք։ Այսինքն n անգամ n-1 կես, մի հատ է կես։ Բայց այդտեղ մի հատ հետաքրքիր բան կա, որ այնտեղ եթե ձեր մոտ այս առաջի թիվը կենտ է, այս վերջի թիվն էլ է կենտ, ոնց որ մի հատով ավել է ալնում n դեպքերը, որ չեք կարող ընտրեք այդպես թիվ։ Այդ ինչա նշանակում առաջի թիվը կենտ է։ Առաջի երկու թվերը ֆիքսեցիք, չէ՞, այդ առաջի երկու թվերը n անգամ n-1 կես ձևի կարաք ֆիքսեք։ Այդ n անգամ n-1 կեսը կարա լինի կենտ։ Ու երբ որ ինքը կենտ է, իրանից պետք է հանեք 1, որովհետև այն ամենավերջինը ձեզ թվաբանական պրոգրեսիա չի էլ տալու։ Նայենք, որ մեր մոտ կարա լինի 1-ից մինչև n-1 կես ամբողջ մաս, ու ամեն d-ի համար մենք կարանք վերցնենք n-2 դեպք պրոգրեսիա։ Ասում ես ասես դասախոսը սկալա ասում, հա, դասախոսին հակասում Ընտրում եմ մի հատ Արփինեի անհաղորդ հայացքին է։ Նորից բացատրենք։ Պետք է չի։ Տեսարկը բուլկին ինչ է։ Հետ նորմալ է սովանասը։ Давай։ Նորից Բացի համար էի, ասում թե իսկականից։ Ոբշե, մտած հաշվում եք, կոտորակի տեսքով տպում եք։ Ասենք այս լինի, որ գրենք Python լորացնից հատապ պատասխանը։ Կարա։ Դժվար։ Չեմ կարող ասեմ Python-ից գրում Չէ, կարա։ ինտերակտ նորմալ անես, հա, եթե բաժանումներ ես անում, ոչ ամուր թվեր ես տանում, հա։
ամբողջ ացրել եմ, էլի բաժանած։ Բայց քեզ բաժանում։ Դե հասկ բաժանած 6 երկու։ Դե բաժանած 6-ը մեկը կլոր թիվ է տալու։ Կլոր թիվ է տալու, դա չի կարս խաղալ։ Դե հայլի, բայց ինքն դեռ գրում է կեց 0 կողքը։ Հա, չտած խնդի չի կարի։ Այդ նորսը մարազերի մեջ բայց իսկ ինչ ամանը մենք այն ամենաառաջին ու վերջին թվերը բաժանենք երկու անգամ իրար ասի վերջին ետնենք վերցնում Առաջի ու վերջի կետերդ ֆիքսում ես, այդ քեզ այն անգամ այն -2 կես։ Այն անգամ են -1, Այն անգամ այն -1 կես։ կես, որովհետև մեծ ու փոքր Որտեղ A-ն ու B-ն պետք է ֆրցնես։ Ու մեջտեղի թիվը նայեմ, այս հնարավոր անդրել թե չէ։ հա բայց դա ինչ է կենտի մոմենտ դա երկու անգամ պետք է կիսենք որ մենք բաժանենք Մի հատ է կիսում ենք, որովհետև այդ A-ն կարա նույն զույգության, պետք է կոմոդ A-ն նույն զույգության են, այսինքն երկուսը Ոնց եղավ, եթե 1 6 եղավ, ստե 2.5 պետք է գրես արանքը, 3.5 չես կարա գրես արանքը, որ դառնա արիթմետիկ կարա գրես, այտենց կեսը հանում շպրտում ես։ Ոնց գտկել -1 կես էր։ Հա, այդ էլ որ անցի։ բաժանենք կեսը որ հանենք կես Ոնց կարաս կեսը հանես, կարաս բաժանես 2-ի։ Ոնց որ 6-ի կեսը հանելը, նույն 6-ը բաժանել 2-ին, այտենց տակը միշտ կես տանել։ Երկու կեսը բաժանել Չէ, մերսի։ Խնդիր ի դրակոնի։ Ես կարդացի դրակոնի, ասացի լուծեմ կդզի, այն էլ Արամ ասեց արդեն լուծել եմ, տխրեցի։ Ասացի լուծել եմ դզել եմ։ Ոչ մեկ։ Okay, նայ, ասում բանը, դες այն օրա, ամեն օր երկու դրակոն պետք է գնա բանակ, բայց ու ձեզ ինքը ամեն օր մի ստրոլ կանաս տեստրի բաների վրա, ձեզ ամեն օր ասում թե քանի դրակոնը դարը չափած, որ կարա գնա բանակ ու իրենց ուժերը, ու դուք պետք է որոշեք թե ամեն օր որ երկու դրակոն են գնում բանակ, շատ հայկական բանը շատ ցավոտ եւ դաժան թեմա է, այո, ռեալներում ու մի հատ կարևոր ֆակտոր է կա, որը խնդրում ամեն ինչ փոխում է, դա այն է, որ ամեն տարի նախորդ դրակոնները, որ ձեզ ասում են յանք ինչքան ուժեր են, ամեն տարի դրակոնների ուժը միմյանց միշտ ավելանում է, ամեն տարի մենք հա ուժեղանում ենք։ Ժիզնինի խնդիր է շատ։ Այս օրինակը որ նայենք, առաջին տարին կա 4 դրակոն, 5 6 7 3 ուժերը։ Պարզը երկու ամենաուժեղը 67-ն է, յան գնում են բանակ, ցավոտ նիվելսն է։ Մյուս տարի գնում են շատ ժիզնինի խնդիր է։ Չափասն դառնում 14 ուժերով դրակոնները, բայց այս դրակոնները ուժեղանում են մնացած դրես։ 4-ը դառնում է 5, 5-ը դառնում է 6, հա 4-ը քանակն է, ճիշտ է։ 5-ը դառնում է 6, 3-ը դառնում է 4։ Այսինքն այդ ֆայլությամբ երկու ամենաուժեղը կլինի 10-ը, ու այս 5-ը որ արդեն 6-ա դառնում։ Այսինքն 16-ը ուժեղության դրակոններ կլինեն։ Վերջում են 50-ը 60-ը իրանք են գնում, ու այդ սաղի գումարներ են տպել։ Պետք է տպել ոնց որ ամենավերջում տենց այդ տարվա ընթացքում բոլոր դրակոնների, բանակ գնացած դրակոնների ուժերի գումարը։ Հիմա ոնց ենք էսի լուծում։ Ես էսի կարտացի մի անգամից հաստատել, որ data structures-ի հոտ է գալի։ Որովհետև կարելի է էսի շատ տապոր եղանակով լուծել։ Ոնց որ sense նստել վեկտորի մեջ դրակոնների, երկու բանը սորտ անել, օրինակ համար վեկտորը, կամ երկու ամենաուժեղին ինչ-որ ձև գտնել, իրանց տպել, հաջորդ օրը հաստատուց առաջ բոլոր դրակոնների ուժերը պլյուս անել, մի հատով մեծացնել, ու տենց հա անել։ Բայց դա լինելու է ON քառակուսի։ Այնը մեր մոտ 100,000-ը time limit ստուդիո է լինում։ Դա հասկացա, որ տենց չենք կարող անել։ Հաջորդ իդեան հետևյալն էր, որ Եթե սեթի մեջ լսնեմ, եկնած սեթի մտածենք, սեթի մեջ որ լսնեմ, դրակոններս կնեն սորտավորված, այդ պահին ըստ ուժերի, եթե այսքան իմ մոտ դրակոնների չուժեղանային, լավ կլիներ, չէ, սեթի մեջ վերջի երկու էլեմենտները հա կվեկալ, եկա լսնեի կվեկալեի, բայց դա իրենց այդ ուժեղանալու ֆակտորը կա, դրա համար նայեք ինչ եմ արել, ես վերջերով սեթի համար լելեմ custom կամպարատոր, իմ սեփական այսքան համատությունը, որտեղ այլ մի բան նկատենք, եթե օրը փոխվում է, Դրակոնների հերթականությունը սեթի մեջ չի կարող չէ փոխվել, այսինքն ոնց որումից ուժեղ է, նույնիսկ ուժեղ կմնա, պրոստը սա հետ ուժեղանում։ Ամեն տարի տարու վրա։ Խնդիրը նոր եկողներին մնացածի հանդեպ ճիշտ դնելն է։ Դրա համար ես կամպարատորը կդրեմ սենց, իվատ կամպարատորը կհամեմատի ոչ միայն իրենց, բանալսո ես կավերասեմ դրակոնի ու այդ օրը թե այն տարին երբ որ ինքը եկել է, ոսր իր ուժը ու եկած տարին, ու համեմատելուց ես կօգտագործեմ համ դրակոնի ուժը, համ իր տարի եկել բան հարցն է, վարը, եթե այդտեղ պրոստը պահեիր անցած տարիների թիվը ու թազա եկած դրակոններից հանեիր այդ թիվը։
Վերջում էլ պրոստը ամեն տարի դրակոնների համար գումար է իրեց թիվը գումար ստանել։ Այսինքն հանեցիր թիվը, այդ թիվը հանեցիր, ոնց որ 14-ը, սարքի 9 ու 3։ Համարի որ իրանք են սկզբից գալի։ Իրանց գցի սեթի մեջ, այլ սեթին ոչ մի բան գումարի։ Ինչ մախինացիաներ անում ես արա, վերջում պրոստը որ պետք է գումարես, ամեն դրակոնին իր տարբա քանակով, իր սլուժեպի տար քանակով թիվ գումարի։ Որել կամ պարապը իմանալու ինքը որտեղ գնաց։ Հա? Ասում եմ, տենց դու ստանում ես թե որոնք պիտի գնան։ Բայց դու չես ստանում թե իրանց գնալու պահին իրանց ուժը ինչքան էր։ Ստանում ես, ինչ ես ստանում։ Եթե նաև պահես թե ինքը բոլորն է եկել, այդ վաղ կանաս հաշվեր, ճիշտ են ասում, պրոստը հա իմ տարբերությունն է, որ ես խնդիրը իտերացիան դուզել, ոնց որ ես իմ գրածով ամեն պահին էի որոշում ամենաուժեղների, ոչ թե վերջում, իսկ դու սաղին դստում ես վերջում ես, չէ՞ որոշում։ Այդ բանը քարոչի Q-ի պահում, ամենախոր ուժերը տալիս է, ես Q-ի մեջ push եմ անում ուժ մինուս հստայների քանակն ու 0-ից հաշված։ Հետո արդեն դե մի երկուսը վերցնեմ մաքսիմալն նումով ու արդեն բան գումարի մովամիլիան ուժերի գումարը պլյուս հատված տարիների քանակը Չեք ուզում իմ ոտը Հավատինը կարգինացիա։ Ուչա Ջեյն է, թե։ այո Արա ջեյը, վայ մամա ջանարա։ վիետնամский ֆլեշբեքի Սուս։ Կորնելա 10 տող։ Երկարա դես, ինչ գլուխ դողալուխ Like, share, subscribe։ Մայ մի հատ իմնել ցույց տամ, այդքան խոսացի էլի։ Նայեք, առաջինը ինչ շուտ եմ հասկացում։ Լավ, շատ ուժեղ տղա է, լավ։ Կամպարատորը։ Մեր դանդը ֆունկցիաներն են, ոնց որ անցել են։ Մի հատ get power ֆունկցիա ունեմ, ոնց որ ես day-ը, թե այսօր բոլորն են global պահում եմ։ Որ բարսենաս վերև այդ դերերը միտը գրած է։ Հեսա day-ը պահած է, get power-ը նայեք ինչ անում, ինքը որոշում է, ոնց որ իմ մոտ էս pair-ի մեջ մեկը իր ուժն է, մեկը լեն նորը հենց որ ինքը եկել է։ Ու ես շան, հա։ Կաչողն է։ Դրակոնները։ Դրակոնները։ Աշկը տպսել է, հա։ Դե որ ցելեք։ Ու ես ասում եմ որ այս պահին իր ուժը էդի իր ուժնա պլյուս քանի օր անցել է իր գալուց հետո դե մինուս 3 սեկունդ 3 սեկունդին է գալու իմ բանը կամպարատորը տենց է պլյուս վսկրոնանաս ներքև մի հատ կամպարատորը ես սպանում եմ հակառակ այսինքն ես եթե սովորական կամպարատոր գլուս կրադարստի get power դու մեկը փոքր get power դեպքից որ աշման կազմով սորտնի ես նվազմանում եմ սորտանում որ beginner-ի դիմեմ միանգամից կալեր այլ beginner դիմեմ բայց sense ավելի հարմար ու հա պրոստը կարդում եմ ամենաանգամ ավելացնում եմ ու այս կամպարատորի հաշվին եւ իմոտ իրանք այնպես real time են էլի համեմատում այսինքն հաշվի առնում թե ով ինչքան է արդեն ուժեղացել ու միշտ առաջ երկուսը վեկալում եմ պատասխանին գումարում եմ բայց վարիանց ասած տարբերակը առանց ինչ-որ թիթիզ բաների այլ ճիշտ է Вот такие вот дела Дальше ականայտա որ ճիշտ է որտեղ անցել Так մի 5 րոպե բան է մնում ինձ ամեն դեպքում ես հեսա ամեն մեկի այո բայց ես գնամ գնանք Ոնց է ես աշխատացնում այս կացոլի խնդիրը, որի մոտ չէր աշխատում, բայց ինքը տենց ես համարում եմ, որ ես իրան համարյա լուծել էի, համարյա ключевое слово։ Ասում եմ ունենք 16-ած զելյա, ու ունենք մի հատ կացյոլ, որը ունի մինչև 100 power, չգիտեմ։ Ու ասում եմ, որ ամեն զելյան կացյոլի մեջ լցնելուց կացյոլի power-ը ինչ որ օրենքով, ինչ որ sense i/b-ն plus b-ով փոխվում է, մեծանում է։ Ու վերջում կացյոլի ընդհանուր power-ը a% b-ա դառնում։ Ձեզնից պահանջվում է գտնել ամենամեծ հնարավոր կացյոլի power-ը, եթե զելյաները ճիշտ լցնեք իրար մեջ։ Ինչ եմ արել ես, նախ, քանի որ իմ մոտ կացյոլի հիմնական maximal power-ը 100 է, ես պետք sense մատրիցա եմ պահում 16-ը 100-ի վրա, որտեղ i-ին ցույց է տալիս ես երբ որ 3-րդ զելյան լցնեմ կացյոլի մեջ, երբ որ իր power-ը g-ա, ինչ կդառնա։ Բարձր ես պահում։ Հետո ես ինչ եմ անում։ Ես սկսում եմ հա 16-ը 100-ի վրա է։ Այսինքն ինքը 1600 էլեմենտանոց մատրիցա է։ Քանի որ այս S-երը այլանդակ մեծ թվեր էին,
Պրոստը ստեղ բանը աշխատում էր, էլի, մոդուլյար արիթմետիկան աշխատում էր, այսինքն ձեր մոտ բոլոր գործողությունները տոկոս B-ով էիք անում, ինքը դրանց լավ էլ անցնում էր։ Ոնց որ բազմապատկեք B-ով գումարեք B հետո անեք տոկոս B, թե տոկոս B անեք, հետո բազմապատկեք B տոկոս B հետո մի հատ է տոկոս B անեք լրիվ նույն բանը։ Այլ տոկոսները ամեն գործոցից հետո անել ճիշտ կմնա, էլի։ Ու հետո ինչ էի անում։ Վերցնում էի իմ մատրիցայում հանդիպած ամենամեծ էլեմենտը, այդ array-ի մեջ։ Ну, вообще դա մի քիչ ավելի հետաքրքիր բան էի արել, պահում էի ամեն power-ի որտեղից ինչ ավելացնելով կարամ հասնեմ, այդ մի հատ առանձին տեղ էի պահում։ Մի հատ map ունեի int-ից vector pair int, որը ամեն int-ի համար ցույց էր տալիս կաճոլս այդ power-ին կհասնի, երբ որ i-ից j գցեմ։ I power-ի ժամանակ j-երորդ զելյան լցեմ։ Ու տենց vector։ Ու սկսում էի peribor անել, բայց peribor-ս արդեն աշխատում էր ոչ թե ասենց շատ տապոր ձևի, այլ վերցնում էի այդ power-ը pass-էի տալի բանից, իմ ֆունկցիայից։ Ասում էի հլի նայ, այս power-ի համար լուծում ունեմ, թե չունեմ։ Ոնց էի նայեմ լուծում ունեմ, թե չունեմ։ Մի հատ used vector էի պահում, հա։ Կաճոլի power-ը։ Կաճոլի վերջնական power-ը, ոնց որ խնդիրը վերջից լուծելով գալիս էի։ Կաճոլի վերջնական power-ն էի տալի ու վերջում որի վրա ինչ եմ լցրել ու նայում էի, ասենք Կաճոլիս վերջնական power-ը 95 է, ես նայում եմ, որ 95 կարամ լցնեմ, եթե ասենք 78-ի վրա երկրորդ զելյան լցնեմ, չէ՞։ Ես երկրորդի used-ը սարքում եմ true ու 75-ն եմ փոխանցում իրան, ասում եմ solve-արա 75-ի համար։ Ինքը նայում է այս նույն map-ի մեջ 75 որտեղից կարամ ստանամ, որը որ used-ա, էլ չի օգտագործում ու վերջում պիտի ձեր մոտ լինի բոլոր զելյաները օգտագործած ու start-ովի power-ը 0։ Այդ էլ ձեր լուծման condition-ն է։ Իմ մոտ չեմ կարող ասեմ, թե չէր աշխատում, ես տենցը չհասկացա, թե չէր աշխատում, բայց դե հիմա կյանքս հետ է։ Давай. То есть ты же изначально это все уже нашел. Посчитал, да. I-ին քեզ ցույց է տալիս, երբ որ կաճոլի power-ը j-ա, ու դու իրա վրա i-երորդ զելյան ես լցնում, power-ը ինչա դառնում կաճոլի։ Ու մտա առանձին map էի պահել int-ից բան, որը որ ցույց էր տալիս այդ power-ին երբ կարամ հասնեմ։ Այս խնդիր համար կա Չեմ հիշում ոնց էր լուծվում։ Հա, հիշում եմ ոնց էր լուծվում։ Այսինքն գաղափար ունեի ոնց է լուծվում, բայց sense կոնկրետ չգիտեմ ոնց է լուծվում։ Մենակ վերևինը։ Ասում ասենց ինչ-որ բան ունեք, այն հատ կոնֆետ ունեք, ամեն մեկից ասում եք, այն հատ տիպի կոնֆետ ունեք, ամեն մեկից ասում եք քանի հատ կա, ու դուք պիտի այն -1 կոնֆետանոց պակետներ սարքեիք, ինչքան հնարավոր է շատ։ Ես ոնց էի մտածում, որ այս խնդիրը պիտի լուծեմ, բայց j-ի վրա լրվեցի տարիներով տենց էլ չհասա այս խնդրին։ Նայեք, սորտավորած ունեք, չէ՞ ձեր massive-ը։ Ձեր մոտ միշտ խնդիրը բերվում է այս ամենավերջի, ամենաքիչ կոնֆետից, ինչքան հնարավոր է քիչ օգտագործելու, չէ՞։ Վերցնում եք այս վերջի երկուսի տարբերությունը։ Վերջի։ Դե ամենափոքր երկուսի, էլի, որից որ ամենաքիչը նա։ Ու այդ տարբերություն հատ այսքան այս կոնֆետներից սարքում գցում եք կենկում։ Հիմա ձեր մոտ վերջի երկուսն են, չէ՞, հավասար։ Ու ոնց եք սարքելու, երբ որ այս վերջի երկուսն են իրար հավասար։ Այս վերջից երրորդը պիտի օգտագործեք միած սրա հետ, չէ՞։ Որ ինչքան հնարավոր է ուշ բրծի ձեր այս վերջի երկու հատը։ Պատկերացրիք, չէ՞։ Կողմի, ասենք դու սենց անես, թե ասենք մաքսիմալ սենց վերցնես հետո ինչ տարբերություն։ В принципе տարբերություն չկա, просто տենց մի քիչ կարող է հետո էսի սրանից իջնի, տենց էսի չդառնա էլ մինիմում, սենց դու գարանտի ես անում, որ այս վերջից երրորդը գալու է հաստի։ Հա, կարես։ Ոնց որ swap չես անելու, էլի հանելու ես սրանց կես ու էսի ինչքան որ հերիքում է նրանց հետ։ Ու այտենց քայլ, ու պիտի վերջում մի բան ստացվեր, բայց չեմ գրա, չեմ կարող ասեմ ոնց են դա բիտանում այս խնդիրը։ Մերը կարելի է մի տողովանի գրել, պրոստը չգիտեմ, 4-րդ տեստերը չի անցնում։ Սանայինք 4-րդ տեստը ու ես դուսկը։ Համներ դեպս սուղարված կողմի մեջ սրտան է։
Էս էլ նայենք, ես դուրս կամ, Արամ դեձը վերջի խնդրի ռազմորը կանես, չէ։ Այն, так, view report։ Եկա թվերեն։ 8-ով պակաց ես տպում 5 միլիոնի մեջ։ Հատա իսում է թվերը այդ կարգի են, էլի։ Միրոպե այդ հասկանամ։ 15 տեսակի կոնֆետ կա։ Ու 122։ Մեծ 122, երևի։ Պատիտը 122 plus S-թիվ։ Չէ, պատիտը S-թի plus 8 Սնիմեր կյանքի ասեմ, չէ բերես 122 պրոստը հանես ու կտեսես։ Կարաս, բայց Ոնց ապել։ ոնց է այդ օպտիմալ։ Ոնց կարես 8-ով հոստպես։ Նայ, 122-ով։ նայ։ Ամեն մեկի ոնց որ մի հատ 122 գցում ես այս առաջի n հատի հետ։ Օրինակներ է կապի։ Ասենք 10 I beg your pardon. Ասած է 8 որտեղ 122-ը բաժանում ես 15-ի 8-ը հեսա կտնեմ խի։ Նայ, վերցնում ես S-ի չես դնում։ Հա, S-ի չես դնում մեջը, S սրանցով ես վերցնում։ S-ի չես դնում, նրանցով ես վերցնում։ Էդի քեզ եղավ -1 սրանցից ու 8-ը պակետ։ Նույնը 8 անգամ։ Ու այդ անի մնացածը պակետավորում ուղարկում ես գյուղ։ Բանակ երեխեքի։ Սար։ Ես գնացի ժողովուրդ ջան։ Հաջողություն Վարդան ջաջա։ Շատ շնորհակալ։ Արա Վարդան ջաջան շուտ բանից թե չի։